Վստահ եղեք, մեր փամփուշտը 10 օր հետո վերջանալու է։ Մեր զինամթերքը 10 օր հետո վերջանալու է։ Ավելին, 7 օր հետո Հայաստանում սով է սկսելու։ Հայաստանը այսօր ունի 7 օրվա հաց, եւ այն նավը, որից Ելցինը խոստացել էր պիտի ուղարկեր Բաթում 20,000 տոննա, երբ վերջին հանդիպման ժամանակ պայմանավորվեցինք։ Բաթում հասնելուց հետո ետ է դարձել։ Իսկ դուք կարծում եմ պատկերացնում եք, որ եթե Հայաստանում 3 օր սով եղավ, 3 օր սով բավական է, որպեսզի եւ Հայաստանը վերանա եւ Ղարաբաղը։ Ինչ որ մենք ունեցել ենք այս պատերազմի ընթացքում, զավակների բաներ են եղել, երբ ռուսական ամբողջ քաղաքականությունը դրվեց մեզ 94 թվականին, այդ լեննականում եղած դիվիզիան, այդ պորտալարը Խաշուրից բերել է 905 գվագոն զինամթերք։ Ելցիններ դեր եւ կոզրերները սապել էին։ Ու ես նախագահի միջև այսպես ամենապահարատում եմ գալիս է կենսափորձից, ինքը այդ հաղթում ամենակարևոր արդյունքը սխալվեց եկել։ Ինչ ուզում եք ասել, ես հավատալ եմ, հարց չկա։ Ղարաբաղը եւ Հայաստանը, ես դրանք չեմ անջատում իրարից։ Եթե մինչև հիմա պատերազմում էին Ադրբեջանի դեմ եւ պատերազմում էին շատ հաջող, մերժման դեպքում մենք պետք է պատրաստ լինենք պատերազմելու ամբողջ աշխարհի դեմ։ Այսօր ամբողջ աշխարհը սպասում է ձեր պատասխանի։ Միջազգային հանրությունը ձեզնից ընդամենը պատասխան է ուզում, չի ասում ինչ պատասխան։ Նա իր անելիքը գիտի։ Դուք այսօր պիտի ապացուցեք, որ դուք իշխանություն եք, կարող եք պատասխանատվություն վերցնել եւ պատասխան տալ։ Ավելին, մենք ձեռք ենք բերում նաև մի կոնկրետ թշնամի։ Եթե համաշխարհային հանրությունը, աշխարհը մեզ համար մի քիչ վերացական է, աբստրակտ է, ապա մենք ձեռք ենք բերում մի կոնկրետ թշնամի։ Դա Թուրքիան չի, դա Ադրբեջանը չի, դա Իրանը չի, դա Ռուսաստանն է։ Աստված չանի, մենք ձեռք բերենք Ելցինի նման մի հիշաչար թշնամի։